Ուզում եմ հայտնել, որ գտնվում եմ Նարեկենց պադիեզդում, դուռը ծեծում են, որևէ ռեակցիա չեն տալի, խոչընդոտում են փաստաբանի գործունեությանը։ Ուղղակի խոչընդոտում են փաստաբանի գործունեությանը։ Հիմա դուք կտեսնեք դուռը ծեծելու ձևը, ասենք նենց չի էլի, որ մեղմ չեմ ծեծում, ահա, էս է։ Էս դուռն է, էս էլ ես, ահա։ Այսենց կարելի է չէ։ Մի հատ խնդրում եմ դուռը բացեք, փաստաբանն է։ Չեմ լսում։ Մի հատ դուռը խնդրում եմ բացեք, փաստաբանն է եկել, մի խոչընդոտեք փաստաբանի գործունեությանը, դուռը բացեք։ Ներսում ինչ-որ քննչական գործողություններ են անում, հավանաբար խուզարկություն, խոչընդոտում են մասնավորապես իմ, որպես փաստաբանի ներկայանալուն, այս պահին խոչընդոտում են անգործությամբ, մասնավորապես ակնհայտորեն զգացվում է, որ մեջը մարդ կա, այսինքն իրավապահ համարվող մարմինների ներկայացուցիչներ որևէ կերպ ռեակցիա չեն տալիս, ինչ-որ բան են պատասխանում։ Դուռը խնդրում եմ բացեք։ Տեսեք, օրենքով սահմանված է, անձը իրավունք ունի, որ պաշտպանը, փաստաբանը իր տան խուզարկությանը մասնակցի։ Ես ժամանել եմ, դուռը ծեծում եմ, վստահաբար այնպես, որ ներսից լսելի է, չեն թողնում, որ մարդիկ իրենց դուռը բացեն, իրանք էլ դուռը։ Դուռը մի հատ բացեք։ Նարեկի ձայնը լսեցի։ Այն, որ ասում են օրենքի խախտում, այս պահին հանցագործություն է։ Սա հանցագործություն է։ Փաստաբանի օրինական գործունեությանը խոչընդոտել, եկել կանգնել եմ դռան մոտ, իմ պաշտպանյալի, ալամ աշխարհը գիտի, Նարեկի ընկերն է, սանիկն է, պաշտպանյալն է, եկել կանգնել եմ դռան մոտ, ծեծում եմ, որևէ ռեակցիա չեն անում, որպեսզի խոչընդոտեն փաստաբանի մասնակցությունը քննչական գործողությանը։ Пожалуйста։ Օրենքի խախտում եք ուզում, տեսեք։ Սա օրենքի խախտում է։ Գոնե ես լայվ մտա ավելի ուշ։ Ժամը 7-ից են այստեղ, մի ժամ այստեղ են։ Ես չգիտեմ ինչքան կմնան այստեղ։ Տղեկ, դուռը բացեք։